Իրավապահները ԼԳԲՏ համայնքի նկատմամբ պատելություն չեն տեսել Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանի խոսքերում ու մերժել են նրա դեմ վարույթի հարուցումը։ Ընտրությունների հաջորդ օրը տեղի ունեցած ասուլիսում Վարդան Ղուկասյանը պատասխանելով լրագրողներից մեկի հարցին ասել էր, թե պատրաստ է գնդակահարել այն քահանային, ով առաքելական եկեղեցում կամուսնացնի ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչներին։ Դատախազությունը որոշել է, որ Վարդան Ղուկասյանի հայտարարությունը քրեական օրենսգրքի 329-րդ հոդվածով նախատեսված հանցագործության հատկանիշներ չի պարունակում, այսինքն ատելություն, խտրականություն, անհանդուրժողականություն պարունակող հրապարակային խոսք չէ։ Իրավապահները նշում են, որ Վարդան Ղուկասյանի սպառնալիքներն ու դրա հասցեատերը անորոշ են ու վերացական, հետևաբար այս սպառնալիքն իրականացնելու իրական վտանգ չկա։ Ղուկասյանի դեմ բողոքը ներկայացրել էր Հայաստանում տրանսգենդերների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող իրավունքի կողմ հասարակական կազմակերպությունը։ Կազմակերպության նախագահ Լիլիթ Մարտիրոսյանը հիմա էլ է պնդում, որ Ղուկասյանը ատելության խոսք է տարածել։ Մենք դիմել էինք Վարդան Ղուկասյանի կողմից ատելություն տարածելու, թիրախավորելու ԼԳԲՏ անձանց, մասնավորապես եթե ուզում եք, որ ԼԳԲՏ-ները չլինեն, եկեք իմ կողքը կանգնեք։ Այսինքն սա բացահայտ ատելություն է ԼԳԲՏ անձանց նկատմամբ ու թշնամանք հրահրելն է։ Առանց այդ էլ ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչները բարբերաբար թիրախավորվում են եւ հասարակության տրամադրվածությունը ԼԳԲՏ անձանց նկատմամբ ել ավելի է սրվում ու ատելության մակարդակը ել ավելի է սրվում։ Ցավալի է, որ սա այդ ատելության եւ ատելության քարոզը տարածում են քաղաքական գործիչները, որը որպես իրավապաշտպան անթույլատրելի եմ համարում։ Իրավունքի կողմն արդեն բողոքարկել է դատախազության որոշումը։ Մարտիրոսյանն ասում է, եթե հայաստանյան ներպետական ատյաններում հաջողության չհասնեն, կդիմեն Եվրադատարան։ Ցանկացած ատելության խոսք, ցանկացած թշնամանք եւ առհասարակ ոչ միայն ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչների նկատմամբ, մարդու նկատմամբ, որը հնչում է քաղաքական գործչի, այս դեպքում քաղաքապետի շրթունքներից, դա անթույլատրելի է։ Փոխանակ քաղաքական գործիչները ստեղծեն այն մթնոլորտը, որ հասարակությունը ապրի առանց թշնամանքի, մեկը մյուսին հարգելու ու հավասարության մթնոլորտում, ավելի այն հրահրում տրամադրվածությունը հասարակության կողմից։ Լիլիթ Մարտիրոսյանից բացի նույն հարցազրույցում Վարդան Ղուկասյանի հայտարարությունների առնչությամբ բողոք էր ներկայացրել նաև Հելսինկյան ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը։ Ինքը Վարդան Ղուկասյանը առայժմ չի մեկնաբանել իր օգտին դատախազության որոշումը։ Իսկ ահա նախընտրական ժամանակահատվածում նրան վերագրվող ձայնագրության առնչությամբ քրեական վարույթ նախաձեռնվել է։ Հավաքին մասնակցելուն հարկադրել է, ինչպես նաև հավաքին մասնակցելու կամ հավաքին մասնակցելուց հրաժարվելու նպատակով նյութապես շահագրգռելու հոդվածի հատկանիշներով։ Քննչական կոմիտեից փոխանցեցին, որ ձայնագրության փորձաքննության եզրակացությանն են սպասում, այլ մանրամասներ չփոխանցելով։ Պարզ չէ, Ղուկասյանն արդյոք որևէ կարգավիճակ ունի այս գործով, բայց նա արդեն իսկ մեղադրյալ է իր նախորդ պաշտոնավարման շրջանին առնչվող պաշտոնական լիազորությունների չարաշահման, փողերի լվացման ու ապօրինի հարստացման գործերով։ Որևէ մեկով դեռ վճիռ չկա։